Շատ կարևոր ճիշտ անես։ Շատ դեպքերում մարդիկ սենց դոշին խփելով գնում են, որ լավ գործ անեն իրանց հայրենիքի համար, եւ մղումները շատ ազնիվ են, բան չունեմ ասելու, բայց այդ ընթացքում շատ վնաս են տալիս։ Հասկանում ես, օրինակ, նայ, իրանք, նայ, ես, որ էլի Սփյուռքից եմ, հա, Ռուսաստանում, որ ծնվել մեծացել եմ, ես, օրինակ, իմ հայրենիքը սիրում եմ, գալիս եմ Հայաստան, սարեր, բան, ու ես պետք է ինչ-որ ձև դրսևորեմ իմ հայրենասիրությունը, ճիշտ է։ Ես գնում եմ սպորտիվնի բաներ էի, շորեր էի առնում, Արմենիա վրան գրած սպորտային, հա, եւ ստացվում է, որ ես փորձում եմ անեմ եւ մանկամտություն կա որոշակի, որովհետեւ դու չգիտես ոնց արտահայտես այդ հայրենասիրությունը, բայց հետո ընթացքում, եթե դու զարգանում ես, գրականություն ես կարդում, լավ մարդկանց հետ ես շփվում, գիտելիքով ձգտում ես, հա, ճշմարտության, դու հասկանում ես, որն է ճիշտ, որն է սխալ։ Բայց ցավոք սրտի ես շատ մարդկանց եմ տեսել, եւս կարամ այդ երաժիշտներին ասել, որոնք շատ հոգով, կներեք, շատ կարող է կոպիտ է հնչում, նորածին են, то есть ես հասկանում եմ, որ ես հələ դպրոցի ժամանակ էի սենց մտածում։ То есть վերցնել, օրինակ, խորովածի շիշը ու իր այդ գլխին հայկական գերբը խփել եւ վաճառել դա, ես կարծում եմ, որ դա մի քիչ սխալ է։ Պետք չի ցածրացնել մեր պետական սիմվոլները, էժանացնել։ Էժանացնել դա։ Հիմա չգիտեմ, ես չեմ կարող ասեմ, կարող է դա օգտակար է, կարող է դա օգտակար չի, կարող է լավը գուցե ես սխալվում եմ, էդ էլ կարա լինի, բայց իմ կարծիքով, որ այտենց բաներ պետք չի անել։ То есть կան բաներ, հա, հայկական պետականության հետ կապված, հայրենասիրության, որոնք պետք չի արժեզրկել, իջացնելով կենցաղային մակարդակ,